Բարձր ցարգելի հայրենակիցներ, Ամերիկյանի ABC-ի եւ Ֆրեզնոյի նոր հեռուստաընկերության ուղիղ եթերում Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել Ամերիկյան 818-967-3321 եւ Հայաստանյան 060-3515-31 հեռախոսահամարներով եւ հարցեր ուղել մեր հյուրին։ Այսօր պարետի որոշումից, նոր որոշումից ելնելով, մենք հաղորդումը անցկացնում ենք տարբեր ստուդիաներից եւ առանց դիմակների եւ ասեմ, որ այսօրվա իմ հյուրն է գրող հրապարակախոս Ռուզան Ասատրյանը։ Բարևձեզ, Տիկին Ասատրյան։ Բարևձեզ։ Շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերը եւս մեկ անգամ ընդունելու համար։ Հրատապ բազմաթիվ խնդիրներից կարող ենք ձեզ հետ խոսել այսօր, բայց կցանկանայի մեր հաղորդումը սկսենք Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի 30-ամյա կնշեցինք օգոստոս 23-ին եւ ունենք բանախոսներ եւ քաղաքական գործիչներ, ովքեր նշում են, որ եթե հռչակագրի դրույթները մենք պահպանենք եւ հռչակագրով առաջնորդվենք, ապա կունենանք փայլուն երկիր։ Դուք էլ եք այդ կարծիքին։ Իհարկե այդ կարծիքին եմ, բայց մինչեւ մեր բուն թեմաներին անցնելը, նախ ես ողջունում եմ մեր սիրելի հայրենակիցներին։ Եվ ցանկանում եմ, որ դուք մշտապես հույսով ու հավատով վերաբերվեք մեր հայրենիքի նկատմամբ սիրելիներ։ Այսօրի դեպ, մինչև սկսելը մեր, պետք է մի հետաքրքիր բան ասեմ ձեզ, մեր սիրելի Մարիի ծննդյան օրն է, և եկեք բոլորով շնորհավորենք, և ես այս ծաղկի փնջով ողջունում եմ իրեն, որովհետև նա վարում է բոլոր, հետո կհանձնեմ սիրելի Մարի հաղորդումից հետո, ես շատ բարձր եմ գնահատում ձեր անաչառությունը, նվիրվածությունը, բարձր քաղաքացիությունը։ Հիմա պատասխանեմ ձեր հարցին։ Հռչակագիրը հայ իրականության մեջ բացառիկ երևույթ է, ես կասեի, որ Մխիթար Գոշից հետո դատաստանակրքից և հայերիս համար ազգային մեր օրենքներից հետո հռչակագրի դրույթները շատ կարևոր էին մեր երկրի, մեր պետության կայացման համար։ Սակայն ոմանց համար դա կարծես թե մնաց որպես իրավական փաստաթուղթ, ոչ թե հռչակագիր ազգի համար, խեղաթյուրվեցին առանցին դրույթները և երկիրը գնաց ոչ թե հզորացում, այլ գնաց ահկման ժամանակաշրջան։ Մեր միակ, այսպես ասած, խոշոր ձեռքբերումը մեր հաղթանակների 50-ական թվականների և վերջերս նաև Տավուշի շրջանում տարած պատերազմից հետո։ Սակայն հռչակագիրը մեր ժողովրդին տվեց ուժ, կամք, ինքնուրույնություն, անկախ պետականության զգացողություն, որը սերնդի համար դարձավ ինքնուրույն ինքնապաշտպանության խոշոր գրավական։ Ես հույս ունեմ, որ իհարկե և մեր լրատվությունը սոցիալ-քաղաքական իրավիճակներից ելնելով և այսպես տարբեր կուսակցությունների մեջ բաժանված լինելով հասարակությունը ոչ թե գնաց երկրի պետականության ազգի հզորացման խնդրի շուրջ մտահոգվելու այս կարևոր գործընթացի ետևից, այլ ամեն մեկը գնաց յուրովի առանձնացած բաժան-բաժան իրենց ծրագրերի ետևից։ Բոլորի նպատակը մեկ Հայաստանն էր, սակայն ներսում կային իրենց անձնական շահերն ու ծրագրերը։ Սա է խնդիրը, որ Հայաստանը այս 30 տարիների ընթացքում չկարողացավ բարձրանալ այն մակարդակի վրա, որի համար մենք այդպես համառորեն և ճգնելով, ճգնաբար գնացինք մեր անկախությանը։ 600 տարի Հայաստանը հայոց անկախ պետականություն չէր ունեցել և կրեց բազում կորուստներ։ Այո, պետք է մենք այսօր այն առաջին կետից սկսած մանրամասնորեն ուսումնասիրենք, որտեղ ենք սխալվել, ինչը չենք արել, ինչու չենք արել, վերջապես մենք պետք է ազգ դառնանք, միավորված ազգ, սա է խնդիրը։ Տիկին Ասատրյան, հիմա մենք սխալներ ունենք, ես ցանկանայի մենք խոսենք ամուսարի հետ կապված, որ կրքերը չեն հանդարտում, ջերմուկցիները եկան հասան մինչև Երևան, իրոք դա ցավալի փաստ է, ցավալի այնքանով, որ այն ժամանակ էլ էին դիրքերում տղաները, հիմա էլ են դիրքապահամարվում, այսինքն մենք մեր երկրի ներսում ստեղծում ենք դիրքեր և ումից ենք պաշտպանում այդ դիրքերը։ Ուրեմն աշխարհի իրականության մեջ այդպես է, միշտ էլ գալիս են իշխանությունները, գալիս են երթվելով ամենասուրբ գրքերի վրա, իրենց ամենասուրբ օրենքների վրա,
Սակայն հետակայում ասում են ժողովուրդը ասում է աթոռն է դավում։ Հետակայում ինչ-ինչ պատճառներով նրանք չեն կենտրոնանում այն ծրագրերի վրա եւ երթավյալ չեն այն երթումների համար, որոնք իրենց տվել են հանուն պետականության, որովհետեւ եթե պետությունը հզոր չեղավ, եթե պետությունը կայացած չեղավ, ինչքան ուզում ես անհատ հզոր եղի, հարուստ եղի, միլիարդատեր եղի, գրոշ չարժի։ Ամուսարի հետ կապված պիտի ասեմ, որ վերջերս ես կարդացի, ուրեմն այստեղ պետք է ասեմ, իր պաշտոնը Ատոմ Մարկարյան, տնտեսագետ, տնտեսագիտության տեխնացու, դոցենտ, ինովացիոն եւ ինստիտուցիոնալ, ուրեմն հետազոտությունների գիտական լաբորատորիայի վարիչ, որը շատ մանրամասնորեն անդրադարձել էր Ամուսարի խնդրին։ Ես իրավունք չունեմ մեր գիտնականներին չհավատալու, որտեղ նրանք հրաշագործներ են աշխարհում մեկ ճանաչած, եւ երբ խորապես կարդացի այս նյութը, բազմաթիվ նյութեր էի ընթերցել մինչեւ այդ, եւ սա առաջի անգամը չէ, որ ես անդրադառնում եմ այս թեմային անդրադարձամ իր մամուլում, բայց այսինքն խնդիրը ինչն է, որ սկսած 1952-54 թվականներին Գրոմովյան արշավախումբը ուսումնասիրել է Ամուսարը, եւ այնտեղ ոչ թե նրանք ոսկի են որոնել, այլ ուրան, եւ պարզվել է, որ ուրան կա, անմիջապես ռուսական կայսրությունը դադարացրել է պետությունը այդ ուսումնասիրությունը, որտեղ ուրանի հայտնաբերումը բավականին վտանգավոր է։ Ինչու է վտանգավոր, որտեղ ուրանի պայթեցումները, որոնք բավականին խոր տարածության վրա են գտնվում, կարող է առաջ բերել երկրի ներքին կայունության տատանում։ Իսկ այդ տարածքը գտնվում է ուրեմն երկրաշարժային գոտու վրա։ Դարեր առաջ այդտեղ կատարվել է մի ահավոր աղետ, ավերվել է Մոզ քաղաքը, որի մասին արձակագիր Իրաննա Պետրոսյանը շատ մանրամասնորեն անդրադարձել, այո, նույնիսկ ես ասեմ անկեղծ, մի տողով կարդացել էի պատմության էջերում այդ մասին, բայց այդքան մանրամասնորեն, որ հզոր անի նման խոշորագույն քաղաք է եղել Մոսկվա քաղաքը, եւ հետքն անգամ այսօր չկա, եւ խիստ վտանգավոր է նման տարածքում հանկարծունաբերությունով զբաղվել։ Բացի դա, Սևանի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 5-րդ հատվածի առաջին էջում արգելվում է Սևանի շրջակայքում արդյունաբերություն ձեռնարկել։ Ինչու? Որովհետև այնտեղ խնդիրներ կա, Ամուսարի մասին կխոսեմ, հետո նոր ըստ ձեր հարցի կանդրադառնամ նաև Սևանին։ Ուրեմն Ամուսարում, այո, կա այդ ոսկին, եւ տեսեք, նույնիսկ ինչքան բաղ շրջանում են Ամուսարը ուսումնասիրել մարդիկ ու ձեռք չեն տվել, հաշվի առնելով տեղանքը, հաշվի առնելով վտանգավորությունը, հաշվի առնելով ուրեմն ցիանիդի բոլոր պայմանները, ցիանիդի, այո, այդ տոկոսների քանակի խորացումը պոչամբարներով դեպի ներքին ջրեր, ուրեմն ես ձեզ ասեմ, կատարվել է ուղղակի հանցագործություն 2016 թվականին, ովքեր որ տվել են թույլտվություն Ամուսարի շահագործման համար, կամ նրանց խափել են, ներկայացրել են այնպիսի փաստեր, որոնք չեն համապատասխանում Ամուսարի գործարկման երևույթին, կամ այնտեղ գնացել է խոշոր կոռուպցիա, ես ասում եմ, այո, աչքին փակել այդ ամենի դեմ եւ տվել են թույլտվություն։ Նախ ասեմ, որ այդ Լիդիան կազմակերպությունը ես կարդացի ինչ որտեղ, որ Ամերիկայում նույնիսկ նրանց դատեն տվել իրենց անօրինական գործողությունների համար։ Ուրեմն այն անձինք, ովքեր որ Հայաստանում զբաղվել են Ամուսարի մասին հաստական նյութեր ներկայացնելուց, նրանք ներկայացրել են դա քողարկված, որը միջազգային կոնվենցիայով քրեական գործի հարուսման նախապայման է, և մանավանդ 2018 թվականին մեր քննչական կոմիտեն այդ հարցերով զբաղվում էր։ Հիմա չգիտեմ ինչ է եղել արդյունքը, չեմ տեսնում, որտեղ այն անձինք, որոնք շահագրգիռ են եղել Ամուսարի աշխատացնելու ընթացքին, այդ անձինք այսօր էլ շատ շահագրգիռ են, որպեսզի չբացահայտվեն այն անօրինական գործողությունները, որոնք ընթացք են տվել Ամուսարի գործունեությանը։ Ամուսարը միայն ոսկու արտադրություն չի, այդ գործողություններին գնացողները չեն պատկերացրել, որ Նախիջևանի հրթիռները հանգիստ վայրկյանների տակ, հանկարծ աստված մի արասե, կատարեն
գործողություններ ընդդեմ Հայաստանի եւ որոշեն հենց այդ ճանապարով Հայաստանը ոչնչացնել։ Ուրեմն այս խնդիրը շատ լուրջ քննարկման թեմա է եւ ես կարծում եմ, որ մեր իշխանությունները հաշվի առնելով ժողովրդի բուրը արձագանքը պետք է անպայման նորից ազնիվ ու զուլալ գիտնականների միջոցով, այլ թեկուս այս նոր գիտնականի Մարկարյանին էլ ընդգրկեն, Ատո Մարկարյանին, հավասարակշռված գիտականձնավորությունը ճանաչում։ Այնպիսի անշահախնդիր, անկողմնակալ գիտնականների վերցնեն, որպեսզի կարողանան այդ հարցին ճշգրիտ։ Այսինքն թիմը պետք է ճիշտ կազմակերպել, որպեսզի նորից կանգնենք։ Այո, այստեղ խնդիրը նրանում է, որ հակառակ կողմը, եթե կարողացան բացել ամուսարի գաղտնիքները, որ թե ինչպես, ինչ ճանապարհով են հասել այդ վիճակին, դա խայտառակություն կլինի։ Ինչն է խնդիրը, եթե հանկարծ ամուսարը գործարկվեց, ամուսարի ջրերը այդ պոչամբարների ներքին հոսքերը, այնպես որ Հայաստանում եւ աշխարհում ընդհանրապես ջրերը շրջապտույտ են կատարում, շրջապտույտ, միևնույն է, հասնեն խաղաղ օվկիանոս, դարձյալ պտտվելու են, գալու են հայկական լեռներով, նորից գնան ներքին շրջապտույտ գոյություն ունի ջրերի, ուրեմն ամուսարից այդ պոչամբարների հոսքերը գնում են Կեչուտի ջրամբար, Կեչուտի ջրամբարով գնում են դեպի Սևանա լիճ, իսկ Սևանը անդրադառնամ ձեզ, որ Սևանը Հայաստանում է հանդիսանում է Հայաստանի խմելու ջրի ժողովրդին սպասարկման կարևոր օջախը։ Հայերս աշխարհում համարվել ենք երեք ծովերի երկիր, դրանք են Վանալիճը, Ուրմյան եւ Սևանը։ Վանալիճը թուրքերը արգրավեցին, Ուրմյան մնաց պարսիկներին, երջանկահիշատակ Տիգրան Մեծը ժամանակին Ուրմյան վերադարձրել էր, Ուրմյան նույնիսկ համարվել է հայոց աշխարհի աղային հանքերը, Ուրմյայի ջրերը այնքան աղի է, որ բաց էին թողում առուներով, ջրերը ցամաքում էր եւ սկսում էին աղեր հավաքել։ Ուրեմն Սևանը միակն է, որ պահում է այսօր հայոց ազգը։ Տեսեք Սևանի գլխին ինչ են արել, կառուցել են Որոտան արփա թունելը սովետական իշխանության ժամանակ, եւ ուրեմն դա կազմել է 400 միլիոն դոլար այդ աշխատանքների վրա, որ այդքան գործ են արել։ Պատրաստի թունելը արգելափակված է այսօր։ Այսօր, որ ժողովուրդը բողոքում են, որ Սևանը մամրակալում է, ծաղկում է եւ այլը, այո, Սևանը հենց դրանով արտահայտում է իր դժգոհությունը այն ժողովրդից, որին ինքը սնում է։ Արփա Որոտան արփա թունելը պետք է տարեկան 1600-ից 200 միլիոն խորանարդ մետր ջուր մատակարարեր Սևանում, որի դեպքում Սևանի ջրերը 6 մետրով պետք է բարձրանային, մակարդակը բարձրանային։ Իսկ եթե 6 մետրով բարձրանային, բա այդ հանցագործ օլիգարխների բռնագրաված ափերը, որոնք օգտագործելով միաժամանակ ապականում էին Սևանը, բնավ չմտածելու նրա էկոլոգիայի մասին, տեսեք թե ինչեր կպարսվեր։ Հենց այդ պատճառով շահագրգիռ մարդիկ արգելափակել են Որոտան արփա թունելը, այդ դրա խնդիրը պետք է ժողովուրդը բարձրացնի։ Իսկ եթե Որոտան արփա թունելը բաց արեցին, ամուսարը երբեք չի շահագործվի, որտեղ ամուսարից ջուրը կհոսի, կհոսեն այդ ջրերը դեպի Սպանդարյան ջրամբար, այնտեղից Կեչուտի ջրամբար և Որոտան արթա թունելով կլսվի Սևանա լիճը, դա կլնի հայ ժողովրդի վերջը։ Այնպես որ և ամուսարի, և Սևանա լճի խնդիրը այստեղ շատ կարևոր է մեր ժողովրդի այն պատասխանատու և շահագրգիր անձանց համար, որոնք այդ տարածքը ղեկավարում են։ Ուրեմն ես երկու լավ բան իմացա, եթե հարց ունեք այդ հարցը տվեք, այս ասածից դուք շարունակեք, գուցե հենց հարցից պատասխանել։ Ուրեմն խնդիրը նրանում է, որ էկոլոգիայի նախարարը նշանակված շրջակա միջավայրի նոր նախարարը Ռոմանոս Պետրոսյանն է։ Իտեպ ասեմ, վերջին շրջանում վարչապետը
այս երկու լավ նորությունը տվեց մեզ երկու նշանակումների, կարծես զտման պրոցես է կնում, Բաղարշակ Հարությունյանին խորհրդական նշանակելը, որին շատ ուրախացրեց, որտեղ փորձված անձնավորություն է, պաշտպանությունը շատ լավ գիտի, անդավաճան անձնավորություն է, եւ Ռոմանոս Պետրոսյանի աշխատավոճը, ի միջալուս ես անձամբ նամակ եմ ուղել Ռոմանոս Պետրոսյանին եւ շնորհակալություն եմ հայտնել իր աշխատավոճի համար, ասել եմ խնդրում եմ օրինակ ծառայեք մյուս նախարարներին, որոնք չգիտեն, նախարար նշանակում է նախարարել, ոչ թե նախ սեփական անձը հարստացնել եւ այլն։ Ինչևէ, հիմա տեսնենք, ինչ կանի Ռոմանոս Պետրոսյանը, նա արդեն սկսել է առանց կանգառների մաքրել Սևանի տարածքը, թող որ դա արվի անզիջում եւ բարձր գիտակցականորեն, ովքեր որ այդ տարիների ընթացքում անշահախնդիր առանց պետության գրպանը մի կոպեկ վճարելու պետության բյուջեն դատարկել են, այսօր հետ վերադարձնեն պարտքը։ Սովորաբար մարդիկ, որ ինչ-որ մի բան են վերցնում իրենց ընկերներից, մտերներից, դա կոչվում է պարտք, իսկ իրենք այդ պարտքը վերցրել են պետությունից և թող բարի լինեն վճարել, որպեսզի կարողանա ժողովուրդը ապրել։ Սևանի խնդիրը ժողովրդի ապրելու հետ կապված, ձկնորսների հետ կապված որոշում կայացվեց, որը նորից բողոքի ալիք բարձրացրեց և դժգոհություններ է ճանապարհ փակեցին, ինչու հանրային կարծիքը չեն լսում որևէ որոշում կայացնելու առաջ։ Տպավորությունն այնպիսին է, որ նախկիներն էլ էին այդպես անում։ Դա պետական ապարատի այսպես տրադիցիոն, կարծես սովորույթն է, բայց տարբերությունը շատ մեծ է, սա ժողովրդի իշխանությունն է։ Ժողովրդի իշխանությունն է, Տիկին Ազատարյան, երբ Ավինյանին հարցրեցին, պարոն Ավինյանին հարցրեցին, որ ամուսարում հիմա ժողովուրդը փակել է ճանապարհը, այնտեղ կուտակումներ, ասեց, ուղղակի հպանցիկ եմ նայել, արդյոք պարետը ուներ իրավունք նման պատասխան տալու, երբ ամուսարում ինչ է ասել, ես չեմ լսել, ասել ես չեմ նայել, մանրամասը տեղյակ չեմ, թե այնտեղ ինչ է կատարվում, ինչքան իշմեմ, որքան, եթե չեմ սխալ, Լենան Ազարյանը այդ հարցը տվեց, որ ինչու դուք տեղյակ չեք, այնտեղ ինչ է կատարվում, հարց պատասխանի ժամանակ։ Ուրեմն ես ինչու եմ ասում, որ վարչապետը արդեն սկսել է զտումներ անել և խելքը գլխին մարդկանց սեղ է շրջապատում իրեն, մեր իրականության այսօրվա կառավարության ներսում այնպես չէ, որ իդեալական վիճակ է, և կան մի քանի հոգի, որոնք ոչ թե ասելուցս հետո, այլ հիմա արդեն ազատման, աշխատանքից ազատման պրոցեսների մեջ պետք է լինեն, որտեպ երկիրը, քանի որ քարուքանդ արված հանձնվեց, վերցրեց ժողովրդի իշխանությունը, և բացի դրանից հետո էլ սկսվեցին արգելափակումները, որպեսի չկայանա, չզարկանա բնականաբար նախորդները լայն տեմպերով ուզում են իշխանության վերադառնալ, ու նաև այս իշխանության եկողները չափազանց անփորձ էին, ոչ թե մի քիչ էին անփորձ, այլ պետության կառավարման, երկրի, ժողովրդի, հանրապետության հոգս ու ցավերից ահագին հեռու էին, իսկ ես փորձում էին մտնել այդ հոգսերի ու մտահոգությունների մեջ, արգելք էր, և չկարողացան, իրենց մեջ էլ այնքան մի մեծ ուժ չկա, որ այն նվիրումը չկա, ինքնազգողության այն զգացողությունը ես չտեսա, և ընդհանրապես այս 30 տարիներ մեջ չտեսա այն մեկը, որ գար ու ասեր, սա իմ հայրենիքը, ես պետք է զորացնեմ, դա խոսքով զորացնել չի, չի կարելի այդպես, եթե եկել եք, բարի եղեք, յուրաքանչյուր մանրուկը, իրենց քունը չպտի տանի, թե երկրում ինչ է կատարել, և իրենք ասած ժամանակ չպտի ունենան, եթե վերցրել են իշխանությունը, սա այն ժողովրդը ունի մի լավ խոսք, նամուսի խնդիր է, եթե վերցրել եք, ուրեմն բարի եղեք այս ժողովրդին, ձեր ժողովրդին, մեր ժողովրդին, այնպես պահել, որպեսի նրանք չգան ու հավաքվեն կառավարության շենքի առջև։ Պարզ հայտարարում եմ, ես աշխատել եմ պետական ապարատում, և շատ լավ գիտեմ ապարատի աշխատանքի անհրաժեշտությունն ու դժվարությունը, այդքան հեշտ չի, հեշտ է պաշտոնի նստելը, այդ մեքենաները, որ նստում եք, այդպես հպարտ-հպարտ գնում եք, և բարձր աշխատավարձներ ստանում, ստացեք, լավ ապրեք, ես ուզում եմ, որ հաջորդի, յուրաքանչյուր զավակ լավ ապրի, բայց հիշեք, որ դուք լիքը անելիքներ ունեք, ավերված գյուղեր, այդ գյուղերը մտնում ես, ճանապարհները անհնարին է, ճիշտ է, իրենք սկսել են ճանապարհները մի քիչ կարգի բերել, եւ այլն, գյուղապետերի խնդիր, նախկին գյուղապետերը դեռ շարունակում են, նորերին են փորձում նշանակել, այդ հոգեբանությունը պետք է փոխվի, Հայաստանում ապրող յուրաքանչյուր, հա, չկա նախկին ու ներկա, լավ, նախկինները կան խնդիրներ, որ չեն լուծվում, եւ այլն, բայց դուք ապրում եք ձեր ժամանակի մեջ, ձեր հասարակության եւ ձեր հայրենիքի մեջ, ինչ է պետք է գան ձեզ ասեն, որ դուք
հրաժարական կամ տվեք նախորդներից կամ այսպես մի մտածեք ինչպես նրանք պետք է վերջ դնել այդ գողությանը, թալանին, կողքից այդ ձախ ձեռքերով, այո, այդ նյութերին, գիտեք ինչ, այդ պարգևավիճարները դուք հաշվեք, թե այն անձը, որը մի դղյակ է կառուցել, որքան է ինքը իրեն պարգևավիճար տվել, սրանք ինչքան էլ որ այդ պարգևավիճարները ստանան, մի 10 տարի էլ որ պարգևավիճար ստանան, իհարկե ես բացարձակորեն դեմ եմ այդ պարգևավիճարներին, պարզ ասում եմ, ես դեմ եմ, բայց պետք է արդարացումը նաև ասել, որտեղ այդ պարգևավիճարների փոխարեն իրենք կարող են այ հենց տալիս են այ իրենց մեջ մարդկայնությունը, ժողովրդի իշխանության այդ ցանկությունը պետք է արտահայտվի հենց սրանով, պարգևավիճարները ստանելուց հետո հլա թող մի աչքս տեսնի, բոլորը հավաքվեն եւ ասեն, մենք այս գումարները դնում ենք այ այսինչ գյուղի այն փլատակներով դպրոցը վերականգնելու համար կամ ճանապարհները վերականգնելու համար։ Ես մի քանի տեղեր ասացի, որ ծաղկասար գյուղ Արագածոտնի մարզի 1920 թվականից հետո ճանապարհները չի վերանորոգվել, այդտեղ մենք իմ պապերի գերեզմանը այնտեղ է, մինչև բարձացանք այդ ընդամենը 2.5 կիլոմետր տարածքը 4 ժամ տևեց, բարձ ասում եմ, այդպիսի գյուղեր, շատ ունենք, երկիրը չեն կառուցել, եթե կառուցեին իրենք միլիարդատեր ու միլիոնատեր չէին դառնա, գիտեք ինչ հարգելի ժողովուրդ, շատ լավ է որ Հայաստանը ունի նման հարուստներ, ինչու, որովհետև ծանր պահին, երկրի ծանր պահին էլի մենք, էլի պետությունը խնդրում ենք, որպեսզի իրենք մեզ օգնեն, շատ լավ է որ ունեն, բայց երկիրը պետք է ոտքի կանգնեցնի, թող այդ գումարը լինի պետական գանձարանում եւ պետությունը, իհարկե դուք գալիս եք պաշտոնի, ինչի համար, կամ այդ միջոցները որ կուտակել եք դուք, չէ՞ որ ձեր ժողովրդից 1.5 միլիոն արտագաղթեցին, եկեք անկեղծ լինենք մենք մեր հողի հետ, տեսեք ամուսարի հետ այդպես անարդար վերաբերվելը, դա նշանակում է կեղծ վերաբերմունք սեփական հողի նկատմամբ, եկեք անկեղծ լինենք մեր ազգի հետ, մեր ժողովրդի հետ, ինչքան կարող ենք այս ժողովրդին ասել, գիտեք ինչ, Հայաստանի վիճակը ծանր է, վերկացեք, գնացեք Ռուսաստան ապրեք, ինչքան գնաք Ռուսաստան, ինչպես ասում էր Տիգրան Սարգսյանը, այնքան կպակասեն խնդիրները Հայաստանում, հասկանալի, այս հոգեբանություն ունեցող մարդկանց ինչպես կարելի էր հայրենիք վստահել, ես ուզում եմ որ, տեսեք հաճախ իմ մի այլ կարգի ընկերներ ինձ մեղադրում են, թե ինչու բացահայտ չեք հայտարարում Նիկոլ Փաշինյանի այսօրվա գործունեության մասին, ինչու չեք խոսում իր մասին, ես ասացի, եթե դուք չէ որ մենք չենք խոսում, երբեմն դուք եւ քննադատում եք, ես ասել եմ, քանի որ ինքս ոչ մի կուսակցության անդամ չեմ եւ դիտավորյալ չեմ մտել, որ 12 կուսակցություն ուղակի խնդրել են, որ բայց ես չեմ էլ մտնելու, որովհետև այն անկախությունը, որ կա իմ երկրի ու ժողովրդի մասին խոսելու, իմ ներքին պահանջը ու ժողովրդի պահանջը, ես իրավունք չունեմ դավաճանելու ժողովրդին, պետք է ազնիվ լինել, շատ ազնիվ յուրաքանչյուր քայլին նկատմամբ, հարստացեք, կուտակեք, ստեղծեք, ապա ինչպես, երկիրը նաև դրանով է ապրում, բայց մի մոռացեք, որ երկրի հզորությունն է ձեր հզորությունը, սա է խնդիր իմ ամբողջ քարոզը, հոդվածներ, ելույթներ, այսքան խոսում եմ, ուղղակի ասում եմ, մի քիչ սիրեք ձեր ժողովրդին, այսպես չի կարելի, ամենայն ատելությամբ, այս ատելությունը, այդ ատելությունը, երբեմն չեմ ուզում բացել սոցցանցերը, որտեղ այդ ատելությունը դառնացնում է ինձ, դուք ում եք ատում, այդպես ատեք ադրբեջանցիներին, իմիջայլով ձեզ ասեմ, ադրբեջանցիները այսօր 6-7 տարեկան երեխաներին նկարել են տալիս Հայաստանի դրոշի գույները եւ այրել են տալիս, եւ դա դարձել է ֆլեշմոբ Ադրբեջանում, հենց այսօր այ ատելությունը դա է, որ նրանք վաղ տարիքից, դա իհարկե ես չգիտեմ, ահավոր դրանց ուղեղը ընդհանրապես չի աշխատել, չմշակված թարմ ուղեղով են ամբողջ կյանքում ապրելու դրանք, այսինքն չմշակված ուղեղներով, ինչպես կարելի է 6-7 տարեկան երեխային նկարել տալ ու այրել կողքի պետության դրոշը, երբ որ դու նրան պատմություն չես սովորեցնում, ատելությունը դա է, ատելությունը Սաֆարովներ եւ մյուսներն էր, այ ատելություն ունեցեք ձեր հակառակորդների, ձեր թշնամիների նկատմամբ, այն թշնամու, որի մոլորված գերիներին մենք փայփայելով տանում հիվանդանոցներում բուժում ենք, իսկ մենք ունենք հիմա գերի արդեն, որի այո, ցավի սիրտ, բայց իրենք
Աստված գիտի իրենց վերջին անմարդկային հազար ու մի բաները չեմ ուզում բարձրացնել այդ մասին. Այսինքն ատելությունը հայը հայի նկատմամբ ատելություն չպետք է ունենա. Այն հայը, որ ատում է իր կողքին ապրող հային, իր երկրի հային, նրա արյան գենետիկ կառուցվածքը պետք է ստուգել. Ես հազար անգամ եմ ասում։ Միշտ ասել եք։ Միշտ ասում եմ։ Մի օր կգա մի անձնավորություն ըստ երևույթին, թող դա Փաշինյանը անի, շատ կուզենամ, որ ինքը անի, որ արյան սանիտարական օր հայտարարի Հայաստանում, արյան սանիտարական օր, դա պարտադիր է, բավական է, իսկական, իրական հայերի անունը, յան անունը վաստակել, վերցնել և տերություն չանել սեպական երկրին։ Հարկավոր է այս թավշա զիջումներին վերջնականորեն վերջ դնել։ Մարդը եթե չի արել այն, ինչ որ պետք է անի, և իր տեղում արդարորեն չի աշխատել, սխալ է գործել, իշխանությունը եկել միայն թաղանալնելու, կողոպտելու, ավերելու համար, նա իր պիտի պատասխանտա։ Այսքանը սիրել բան։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է և հիշեցնեմ, որ մեր հյուրն է գրող հրապարակախոս Ռուզան Ասատրյանը։ Տիկին Ասատրյան, մենք զանգ ունենք, լսենք մեր հեռուստադիտողին։ Լսում ենք, դուք եթերում եք։ Բարև Մարի ջան, բարև ձեզ, հարգանքներս Տիկին Ասատրյանին, Տիկին Ասատրյանը, մի քիչ կներեք շատ ներողություն, գիտեք ես ակտիվ մասնակից եմ Նոյան Տապանի, մի քիչ բլուծեմ, հետո հարցերս ուղղեմ, ուրեմն ամուր սարի սև ծրագիրը սկսվել է Ռոբերտ Քոչարյանի օրոք, անցել է 4 նախարարների ձեռքով, Վարդան Այվազյան, հետո Արամ Հարությունյան, Բուրտի Արամ, դրանց հետո Արտիկ Մինասյան և վերջում Արամայիս Գրիգորյան։ Այնպես չի, որ դրանք նախորդ այդ բանը, այդ ծրագիրը մշակվել է։ Ուրեմն վարչապետը մի քանի ամիս առաջ հայտարարեց, ոչ մի իրավական հիմքեր չկան, որպեսզի ամուսարի չհաջողությունը դադարեցնեն։ Հիմա ես բերում եմ իրավական հիմքերը։ Փոխել են Սևանա Լճի ջրահավաք ավազանի մասին օրենքը, 150 կիլոմետր հեռավորությունից ավել չէին կարող հանքարդնաբերություն շահագործել, լինել նատրումի ցիանամիդի միջոցով, այդ մեկ։ Երկրորդը, պրոֆեսոր ակադեմիկոս Պետրոս Ալոյանը իր ուսումնասիրություններում հաստատել է, որ ամուսարում կա 76-ից 100 տոննա ծորված ուրան, իսկ Լիդյանի վանում ծրագրում նշվաշի ուրանի քանակությունը Լիդյանի տնօրենն է, Պետրոս Ալոյանի տղան Հայկ Ալոյանը, այդ երկրորդ հանցագործությունն է։ Երրորդը, ուրեմն այդ 11,000 տոննա ցիանը, որ պետք է բերեն մինչև Վերասկի կայարան, այնտեղից Քարքիով բարձրացնեն, հավանականություն շատ մեծ է, որ շուռ կգա։ Լավ եկավ այդ ջերմուկի բավարարություններից մեկը շուռ եկավ, ինչ ենք անելու։ Երրորդը, ուրեմն առաջի պատեցումներից հետո ռադիոակտիվ ուրանը փոշու ձևով կնստի ջերմուկի և շրջակա միջավայրի վրա, ոչ մեկը դրա դեմը չի կարողանի։ Վերջում նայում էի այդ ամուսարի հետ կապած բաները, ցույցերը, քամին ծառերը հանում էր, այդ քամին միշտ չված ջերմուկի վրա։ Չորրորդը, լուսավորքի Կարեն Վարդանյանը իր մահից առաջ ասեց, եթե Աստված չանի, հանկարծ միած սմերջ բաց թողեն ադրբեջանցիները այդ բանի վրա, դրա որտեղ որոշ զարալվացման հարտակն է, որտեղ 11,000 տոննա ցիան է լցվելու, ուզում եք պետրիոտ բերեք, ուզում եք 400 բերեք, դրեք մեկը կնգնի, հետո ինչ ենք անելու։ Գիտեք ինչ կա, որոշ տգետներ ասում են, եթե ամուսարը չեք ուզում, դեպանն էլ փակեք, քաջարանն էլ փակեք, ցեղուտն էլ փակեք, քաջարանը վանով արածով հոսում է դեպի Կասպիսով, թեղուտը քուրով գնում է դեպի քուր, հեռանում է, իսկ ամուսարը Հայաստանի խմելու ջրերի սիրտն է։ Ուղղմի է ուրիշ հարցել տամ, էս Սպանդարյանի ջրամբարում հավաքված թունելը չեն բացում, ճիշտ եք ասում, որպիսի Սևանի մակարդակը չվարձանա, իսկ Սպանդարյանի էկող ջրերը հասնում են ամուսարի տակով, գիտությունների ակադեմիայի քիմիկոսը, ազգանը չեմ հիշում, ասեց, որ ամուսարը սուլֆիդային միացություններ ունի, եթե նրա վերևի շերտը վերցնենք, տեղացող ձունը և անձրևը
անմիջապես կներծծվի սուլֆիդայինը, հանկարծ կդառնա ծծմբական դտու և արփասևան թունելը կքանդի։ Դրանք իրավական փաստեր չեն, որպեսզի ամուս տարի լիցենզիան հենց հիմա դադարեցնեն։ Հետո միամիտ մի եղեք, հազար անգամ հիշեցրել են և բարձր հարտակներից հնչել են, որ բոլոր հանքավարերը, որոնք լիցենզիաներ են ստացել, դրանք կոռուպցիոն Հոսալուց ասմ դեշը թողեք Պաշինյան աշխատի, այս սրիկա են, չենք ուզում Պաշինյան աշխատի, մենք ավելի շատ ենք ուզում, բայց Պաշինյանը ինչ փաստապես, որ գնան էլ արդյունի, լավ, տիկին Ասատրյան, ես ստիպված եմ ընդհատել մեր հեռուստադիտողին, ասելիքը բավականի շատ է, բայց մեր ժամանակն է սահմանափակ, այնպես որ ներեղություն եմ խնդրում։ Անշուշտ, իհարկե շնորհակալություն։ Բավականի շատ հաստատ տրված ինֆորմացիայի համար, ինձ թվում է, որ այդ պատկան մարմինները եւ նրանք, ովքեր շահագրգիռ են, որպեսզի ամուսարը չգործարկվի որպես հանկարծունաբերություն, անպայման պետք է հաշվի առնել։ Եթե չգիտեն, թող լսեն մեր հեռուստադիտողին։ Լրացուցիչ իհարկե անձը լրացրեց լրիվ բավականին խորնային, անրաժեշտ եւ ճիշտ, որովհետեւ ես որպեսի կարողանամ ճիշտ մեկնաբանել, ուսումնասիրեցի ամուսարինի հետ կապված նյութերը, ամբողջովին ճիշտ էր ներկայացրում։ Եվ ինչպես ասում է մեր հեռուստադիտողը, ինչ պետք է անենք, եթե այդ վտանգները հետո ի հայտ գան, այսինքն պետք է նստենք ասենք, վայ, չենք իմանում, չենք հաշվարկել։ Ուրեմն մեր ժողովրդի մեջ կա նման մի բնավորություն, մինչև դանակը ոսկորին չի հասնում, ազգովի ոտքի չենք ելնում։ Եկեք այս անգամ չթողնենք էլի, որ դանակը ոսկորին հասնի, արդեն հասել է։ Ընդ որում, ինչպես ասեց մեր հեռուստադիտողը, ոչ թե մենք չենք ուզում, որ պարոն Փաշինյանը չկառավարի կամ ինչ-որ դեմ ենք ինչ-որ, այլ պարզապես ուզում ենք, որ մարդիկ իրենց իրավունքների տերը լինեն։ Ես նույնիսկ անունը չեմ ուզում տալ, բայց ինձ ճանաչող մի ազնվորություն, նրան գիտեմ, որ ես գրում եմ, զբաղվում եմ, ասաց, որ մեր արյունաբանական կենտրոնում այսօր քացխեղով հիմատների մեծ մասը Սյունիքի մարզից, ուրիշ ինչ ասեմ, բացի դա, այդ տարածքից բերված հողերը մարդիկ տանում են գերեզմանոցներ և լսնում իրենց հարազատների այդ շիրիմների կողքերը, որպեսի սեզը, խոտը չաչի և չի աճում, ասում է մի բույս չի աճում, պատկերացնում եք, ուրեմ այդ հողը արդեն վարակված է, որտև այդ նես չի, որ այդ ուրանը, այդ բաները նրանք չեն արտաշնչում և հողի մակերից դուրս չի գալիս, բացի դրանից այդ պայթեցումներից հետո բավականին շատ այդ փոշին տարածվեց և Ջերմուկում և այլ տեղեր, այնպես որ խիստ վտանգավորի, լավ, մեր հանրապետությունում, այս մեր փոքրիկ գիրգրում, մենք չունենանք մի ամբյուն, մի առողջարան, որտեղ մեր ժողովուրդը գնա, հանգստանա, տեսեք, այդքան այս կորոնավիրուսի ժամանակ ասում էին, որ մահերի 200 քանի հոգի նրանք այլ հիվանդությամբ էին տարապում, ես անցյալ անգամ էլ ասեցի, ահա այսպիսի պայմաններով է, ջուրը, եթե դուք ջուրը վարակում եք, օդը վարակում եք, բնակլիմայական պայմաններն էլ մի քիչ սուր են և այլ, իհարկե ժողովրդը առողջություն չհաշված չի ունենա, չհաշված, որ միջոցներ չկա, ժողովրդը զրկվեց, գործարանները փակեցի, ամեն ինչ արեցի, մարդ աշխատատեղ չունի, աշխատավարձ չունի, այս կորոնավիրուսն էլ եկավ, այսպես ծանրոյն են նստեց մեր հանրապետությունում, որոշ անշնորհ մարդկանց նաև ոչ հետևողական աշխատանքի պատճառով նաև ժամանակին այս ամեն ինչը չկանխվեց ու չարվեց և լայն տարածում կտա, Վրաստանը իր տեղով այդպես տեսակ ինչպես կարողացավ ու նաև մեր հարևան մյուս երկիրը, Հայաստանը ինչու պետք է այսքան շատ հիվանների քանակ ունենար, Սովետական միության ժամանակ այն տարածքի ղեկավարը, մարզպետը, ես չգիտեմ, Գործկոմի նախագահը եւ այլն, որի իշխանության ոլորտում որևէ թերացում կար, անմիջապես լինում էր կենտկոմինիստ, անմիջապես կատարում էին վերլուծություն նրա հետ և հերացնում էին աշխատանքից, ուրեմն դու չես կարող աշխատել, վերջ, ես այն, որ ասեցի, եթե ժողովրդը հավաքվում է կառավարության դեմ, դա նշանակում է, որ ներքին օղակները չեն աշխատում, անպատասխանատու են, բերանացի ձեզ ասում եմ, ես աշխատել եմ պետական ապարատում, թույլ չեին տալիս, որ այն թերությունները, որոնք կան, երկրի ներսում հասներ առաջի դեմքին, տեղում իրենք էին անում, եկած դիմումը ուղարկում էին, ոչ թե քննության, ոչ թե պարզաբանման,
Այլ ուղարկում էին այն տարածքը, որտեղից եկել այդ դիմումը, ում դեմ, որ գրված է եղել, այս այս տրադիցիան ասեմ, այս ավանդույթը մինչև այսօր շարունակվում է, եթե կա որևէ կոնկրետ երևույթի դեմ բողոք կա ժողովուրդը հայելի է, եթե երկիր, եթե դու ուզում ես տեսնել քո պատկերը, նա իր ժողովրդին, նա ամեն ինչ այնքան զգայուն է ներկայացնում, ժողովուրդը անգիր գիտի, ավելի լավ գիտի, քան որևէ պաշտոնյա այս տեղում նստած, թե ինչն է պակաս իր երկրում, ինչն է խանգարում իրեն ապրելու, մեր ժողովուրդը ստեղծագործ ժողովուրդ է, ինքը իրեն կպահի, եթե թույլ տան, որ այդ օրենքով լինի այդ ամեն ինչը, եթե հնարավորություն տան նրան աշխատելու, աշխատանքի տեղեր ստեղծեն, գործազրկությունը այս մակարդակով աստծավալով չլինի, երբ պետք է աշխատեն, երբ պետք է սորեն երգիր պահեն, վերջապես պետք է պահեն, թե չէ։ Հիմա նոր մեր նախարարի նշանակումը, դուք համարում եք, որ բերվել է, որպեսի ստորին օղակներում այս հարցը կարողանան լուծել և հարցը չհասնի վարչապետին։ Եթե նախարարը իրեն տրված լիազորություններով նորմալ աշխատի, ուրեմն վարչապետին չի հասնի։ Վարչապետը շատ ուրախ կլինի, որ այդ տարածքում այս վեճերը, աղմուկը չառնչվի իր հետ։ Բայց ինչու է նշանակել այդտեղ նախարար, ինչու է ներքին գործերի նախարար, որպեսի կանխի հանցագործությունները, այդ տիրույթները, ինչու գոյություն ունի քննչական կոմիտե, ինչու գոյություն ունի դատական իրավական մարմիններ, որպեսի արդարությունը պաշտպանեն, ինչու համար են պայքարում, պայքարը այս աշխարհում արդարության և չարագործության միջև է, այդպես էլ շարունակվում, պետք է պահպանել, պետք է պայքարել այն ամենի դեմ, ինչ խանգարում է մարդուն ապրել իր իսկ հողի վրա։ Տիկին Ասատրյան, փորձենք մի զանգել ընդունենք։ Այո, լսում ենք, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Չի ստացվում միանալ, չգիտեմ, ամեն դեպքում կապը չհաստատվեց։ Տիկին Ասատրյան, խոսեցինք ներքին օղակների հետ կապված։ Կրթության համակարգում ունենք բավականին շատ խնդիրներ, դպրոցները պետք է բացվեն, այդ դիմակներով դասերին հաճախելը դարձել է բավականին մեծ քննարկման առարկա, ծնողները հայտարարում են, որ երեխաներին դպրոց չեն ուղարկելու, այստեղ էլ խնդիրներ շատ ունենք։ Գիտեք ոնց, ստացվում է, որ անթատ մեր խոսքը քննադատություն է դառնում, բայց ստիված պետք է ճշմարտությունը ասել, ես ինչու եմ եկել այստեղ, եթե պիտի ճշմարտությունը չասեմ։ 30 տարի չենք կարողացել քննադատել և ասել սխալները։ Չէ, այն ժամանակ էլ էի ես քննադատում, իմ բոլոր հոդվածները 30-ական, 90-ական թվականներից մինչև այսօր մշտապես այն ինչ որ երկրին, պետությանը, ազգին դեմ է եղել, ես այդ մասին արտահայտվել եմ և շարունակում եմ նաև ասել։ Ուրեմն տեսեք, ես ուղղակի զարմացած մնացի, երբ որ իմացա, որ դիմակներով պետք է երեխաները դասի նստեն։ Ներողություն, 30 երեխա ունեցող դասարանում, այդ ինչ սոցիալական հեռավորություն պետք է կարողանան այդ փոքր դասարանում պաշտպանել։ Եթե պետք է բաժանեն երկու մասի, ապա ուսուցիչների, ուրեմն նոր ուսուցիչների քանակ պետք է ընդունեք դպրոցներում, որպեսզի 20-ի հետ մեկը պարապի կամ 15-ի հետ մեկը, 15-ի հետ մյուսինը։ Մյուսը, դիմակներով ինչպես կարելի է 6 ժամ մնալ այդ դասարանում, այդքան մարդկանց մեջ, վերջնրանք արտաշնչում են, ինչքան էլ ասում եք դիմակներ մի դրել, բայց մենք էլ, որ դիմակներ դնում ենք և ճանապարհին խեղդվում, անպայման մի քիչ իջեցնում ենք, որ թթվածին շնչենք։ Այդ դիմակները ապակայում մեր բոլոր երեխաներին կդարձնեն հիվանդներ, նրանք այլևս իմունիտետ, դիմադրություն չեն ունենա, չի կարելի երեխաներին դիմակներով նստեցնել դասի, սա պարզապես հանցագործություն, ես պարզ ասում եմ, թող ինձ տանեն դատեն, ասեն այսպիսի հայտարարություն է անում, չի կարելի այդ փոքրիկ երեխաներին, որոնց դուք չեք ստուգել, որոնց դուք չգիտեք, թե յուրաքանչյուրը ինչպիսի հիվանդություն ունի, չէ որ արգելվում է, բոլորին չի կարելի, իսկ եթե այն մեկը չդրեց, այն մյուսը դրեց, ինչ ա ստացվում։ Կամ օրը քանի հատ պետք է ծնողը յուրաքանչյուր երեխայի համար կարողանա գնել այդ դիմակները։ Պետք է գնի ծնողը, որովհետև 3 ժամը մեկ պետք է այդ դիմակները փոխվեն։ Գումարով, տետրերը գումարով, դպրոցում չեն կարող երեխաները դիմակներով դասի նստել, կխեղդվեն այդ երեխաները, կհիվանդանան, վաղը մյուս օրը մենք ձմեռը եկավ, ցուտը տվեց վրա։ Գիտեք ինչ եմ առաջարկում, կամ պետք է դալիչները լավ տակացնել, կամ սենյակները, ես չգիտեմ, ասատել, 10-12 հոգեանոց դարձնել սենյակները, որպեսի սոցիալական հեռավորությունը լինի, նախ և առաջ, մուտքերի մոտ, կամ դասարանի առջև, պետք է օպերատիվ են ուզում աշխատել, օպերատիվ ձևով, ունենան ջերմաչափեր և ամեն առավոտ չափեն երեխաները, գալուց չափեն, գնալուց չափեն,
որտեղ նստելուց 6 ժամ նստելուց հետո, չգիտես այդ երեխայի հետ ինչ կլինի, կամ հիվանդություն, եթե տանը ունեցել են, այդ երեխան գուցե այդ 6 ժամից հետո այդ նոր ազարկանում է հիվանդությունը. Այսինքն, պետք է ամեն մանդրուկ նստել եւ մտածել, ոչ թե միանգամից հայտարարել այսպես աղմուկ բարձրացնել, կարծես թե դիտավորյալ են անում ամբողջ հասարակությանը խառնելու համար, բան չկա անելու, այս ինչ-որ մի բան է գցում մեջտեղ եւ ամբողջ ժողովուրդը սկսում է խառնել, ինչը նշանակում երեխան 6 ժամ դիմակով պետք է նստի։ Այո, գցում է դիմակը, պետք է հետո բարձրացնի, պարշի։ Ամեն ինչ կարող է լինել, նրանք երեխաներ են, նրանք մեծեր չեն, որ այսպես ուղիղ նստեն, երեխաներ են, շարժվում են, կրանում են, վերցնում են, անհանգիստ են լինում, այդ երեխան, իսկ ինչպես պետք է երեխաները գնան տուալետ, ինչպես են գնալ։ Գիտեք, այնքան բան չկա։ Գրատախտակի մոտ չեն գալու։ Գրատախտակի մոտ չպիտի գնա, տետրեր չպիտի։ Էլ ինչու են գնում, որ տետրեր չպիտի տանեն, գրատախտակի մոտ չպիտի կարողանան, ի՞նչ են անելու։ Այդ երեխաները հասուն մարդիկ են, նույնիսկ ուսանողները, մենք չենք կարողանում մի ժամ նստում ես ուսանողական դասերի, դասախոսը խոսում, հոգնում ես արդեն, բա երեխային, որ շարժուն է, երեխան ինքը շարժուն է, դուք չեք կարող այդ երեխային փետիպես փայտի դման գամել աթոռին ասել, գիտեք ինչ նստեք ես։ Սա իհարկե ես գտնում եմ, որ հապճեպ կայացած որոշում է, առաջարկե պետք է վերանայվի այս խնդիրը, կամ մտածեն ինչպես անել, լուրջ մասնակիցների հրավիրեն, մտածեն ինչպես անել, որ այդ վարակը չտարածի, որտեղ նաև այս ամեն ինչով, ինչին որ մենք դեմ ենք, այո, բայց նաև մյուս կողմում կա վարակը, թագավարակը կա, որից մենք պետք է զգուշանանք, վերջապես այսքան մահեր մենք տվեցինք, կա, դա նստած է, դա իզուր չեն արել աշխարհի գիշատիչները, դա արել են մարդկության ոչինչ ասման դեմ, և ամբողջ ազգերին այդպես իրենց բուրը հավաքեցին։ Հիմա մենք պետք է կարողանանք, մեր ազգը պիտի կարողանա, արդեն կարծես ինչ-որ ստաբիլ, ինչ-որ մի բան է գալիս, առաջվա նման չի, փառք Աստծո, և դրա համար այս դպրոցները կարող են հավաքել։ Մյուս կողմից, ուրեմն տեսեք, եթե ասում են, որ դասարանում երեխաները իրար չվարակեն, օրինակ ես հաճախ եմ տեսնում ոտքով քայլելուց, որ Բաքում խաղում են երեխաներ, 10 երեխաներ իրար հետ թաքնվոց են խաղում, չգիտեմ, գնդակ են խաղում, հազար մի խաղեր են խաղում, այդ երեխաները ինչպես են շփվում իրար հետ, եթե կարող են Բաքում շփվել 3 ժամ իրար հետ շփվել, այն կարող են դպրոցում էլ, հասկանալի, չի կարելի, դպրոցում երեխային դիմակով նստեցնելը դա հանցագործություն է։ Տիկին Ասատիրյան, այնպես է ստացվում, որ ամեն անգամ, երբ հանդիպում ենք, խնդիրները գնալով ոչ թե քչանում են, այլ ավելանում են, ինչ ունեք այս հարթակից ասելու, որտեղ երկար ժամանակ չեք եղել մեր ստուդիայում և ձեզ լսողները, կարծում եմ, ձեր խոսքին սպասում են, դուք ձեր գրառումներից մեկում գրել էիք, թե ինչու չենք համախմբվում, ինչ անենք, ինչպես անենք, որ համախմբվենք։ Ճիշտ է, մենք խոսեցինք մեզ բարեկամներ, մեզ մտահոգող շատ հարցերի մասին, որովհետև ինչու այս հարթակից այսպես հոգատար, հոգսաշատ առաջարկներով մենք հանդես ենք գալիս, որպեսի այն անձինք, այն պատկան անձինք, որոնք առնչվում են այս երևույթների հետ, կարողանան վատի հանդեպ նահանջ ունենալ։ Մենք մի երկիր ունենք, ունենք մեկ Հայաստան, և յուրաքանչյուրս բացի անհատ լինելուց, բոլորս միասին պատասխանատու ենք մեր երկրի համար, ով էլ որ լինենք, ինչ էլ որ լինենք, ինչպիսի պաշտոն ունենանք, ինչ էլ որ կատարված լինի, ինչ էլ որ եղել է, այսօր գիտակցենք, որ այսօր մենք ենք ապրում, վաղը սերունդ է գալիս, իսկ այսօրվա յուրաքանչյուր երևույթ գրավոր գրքերում ու պատմության մեջ մնալու է, ով ինչ է արել, այնպես արեք, որ Պետրոս գետադարձ չլինեք, Վասակ Սյունեցի չլինեք, այնպես արեք, որ հայ իրականության մեջ մնաք զտարյուն հայեր, պաշտելի հայեր, որոնց անունը տալիս մենք հպարտանում ենք, որ հայ ենք ծնվել։ Տիկին Ասատիրյան, եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում, հարգելի հեռուստադիտողներ, այսօր այսքանով ավարտում ենք, առողջ եղեք, խոստանում ենք Տիկին Ասատիրյանին, նորից կհրավիրենք, որտեղ այսօր բավականին զանգեր ունենք, որ չկարողացանք պատասխանել, առողջ եղեք։ Շնորհակալ եմ հրավերի համար, ցտեսություն, մինչև դուր հանդիպում։